Բարոցես, ես ըստ էության ամփոփում եմ այսօրվա ընթանուր եւ ոչ միայն այսօրվա, այլ այս վերջին օրերին տեղի ունեցած ողջ քարոզարշավի ընթացքում արձանագրված խախտումների մոտավոր պատկերը եւ գնահատականները, որոնք որ պետք է տրվեին։ Նախ 12 օր տևած քարոզչությունը այսօր մտնելով ավարտին մեզ հերթական անգամ թույլ է տալիս վերջնական փաստել, որ այս ընտրությունների ընթացքում, նախընտրական քարոզարշավի ողջ ընթացքում իշխանությունների կողմից որդեգրվել է վարչական ռեսուրսի հսկայածավալ, ես կարծում եմ նմանը չունեցող երրորդ հանրապետության շրջանում, միգուցե նաև 96 թվականին է նմանատիպ վակարդակի խախտվել վարչական, օգտագործվել վարչական ռեսուրսները։ Ես հիշում եմ, ինձ պատմում էին, որ 96 թվականին ինչ որ տեղեր կար, որտեղ Տեր Պետրոսյանը գնում էր քարոզարշավի եւ իրեն դիմավորում էին մանկապարտեզի եւ դպրոցի երեխաներ։ Մենք այս նույն բանը տեսել ենք այս ընթացքում։ Ուրեմն բոլոր պետական մարմինների կողմից ուղղակի չարաշահվել է վարչական ռեսուրսը իօգուտ իշխող ուժի կողմից առաջադրված տեխնացուի։ Չի եղել մի կառույց, որտեղ այդ ճնշումները զգացած չլինեն։ Եղել են բազմաթիվ կառույցներ, որոնք պատվով են դուրս եկել դրանից, մեկը ինչ-որ մի ձևով խափելով, մեկը չանելով, մեկը չընդարկվելով, մյուսը գործից ազատվելով, ունենք նմանատիպ դեպքեր, որի մասին արձանագրեցինք մենք, բայց որը եւս մնաց ոստիկանության պահվածք է ողջ ընթացքում։ Ուրեմն ես ձեզ բարիս բունի իմաստով ասում եմ, սա նաև ոստիկանության բարձրաստիճան ղեկավարությանն եմ ես հիմա դիմում, ձեր 12 օրվա ճորտական պահվածքը չի մոռացվելու երբեք։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը այլևս երբեք չպետք է ունենա նմանատիպ ոստիկանություն։ Ոստիկանությունը հազարներով ուղեկցել է վարչապետի տեխնացուին, վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին ուղեկցել է անգամ ԱԱՑ-ի հատուկ ջոկատայիններից կազմված օրինակ դիպուկահարի հաշվարկը։ Երբ է եղել նման բան, որ արձակուրդի մեջ գտնվող պաշտոնյային դիպուկահարի հաշվարկը ուղեկցի ողջ քարոզարշավի ընթացքում։ Այնինչ ես տեսա Արաբ Կիրում, որտեղ էր ունենում, դա ավելի աբսուրդ էր, քան կարելի էր պատկերացնել։ Այս քարոզարշավը Նիկոլ Փաշինյանի համար բարիս բունի իմաստով արվել է ոստիկանության կողմից։ Ոստիկաններ, քաղաքացիական հագուստով ոստիկաններ, լրագրողներին խանգարել են ոստիկանները, լրագրողներին քաշքշողներին չեն բռնել ոստիկանները։ Սա խայտառակ քարոզարշավ էր ողջ այս 12 օրվա ընթացքում։ Էն ինչ մենք տեսանք, այս հոգեբուժանից աշխատողներ, պացիենտներ դնում են տեսանյութը, դատախազությունն ասում է դիմեք դատախազություն։ Նույնը դատախազությանն է վերաբերում։ Պարզապես եթե դատախազի բարագայում ամեն ինչ պարզ էր դեռևս 2018 թվականին, 18-ի առաջի այդ իշխանապողության առաջի ամիսներից հետո ոստիկանությունը ուղղակի չափերը ամենավերջի ձևով անցավ այս ընթացքում։ Դպրոցներ, վերջ երեկվա հանրահավաք ամենալավ օրինակներ։ Եվ այս ամենը ուղեկցվել է միջազգային հանրություն կոչվածի ուղղակի լռության ներքո։ ԵԱԿ ԺՄԻԳ-ը նախորդ տարիների իր այստեղ դիտորդական առաքելություն իրականացնելու ընթացքում օրը մեջ միջանկյալ զեկույցներով էր հանդես գալիս։ Օրը մեջ մենք Սերժ Սարգսյանի խոսքերն ավելի շատ լսում էինք ԵԱԿ ԺՄԻԳ-ից, քան Սերժ Սարգսյանից։ ԵԱԿ ԺՄԻԳ-ը դարձել է ինչ-որ ամորֆ կառույց, և որևէ զեկույց, որևէ միջանկյալ այդ չաքուչով, այդ ակնհայտ բռնության քարոզը, որի մասին խոսում էինք, որը կտեսնեք վաղը չէ մյուս օրը եւ դրան հաջորդող օրերին, որևէ մեկը ականատես չէր եղել այսքան տարիների ընթացքում, որ իշխող ուժը, որը որ հաղթելու է գնում, ընտրությունների հաջորդ օրը հետընտրական գործընթաց պլանավոր էր։ Նման բան որևէ անգամ Հայաստանի երրորդ, անգամ 96 թվականին նման բան տեղի չի ունեցել։ Սա աբսուրդ է եղել իր բոլոր աբսուրդի ժանրի ենթարկող բոլոր կանոններով։ Սա այդ ժանրի կանոններով ամեն ինչ եղել է, անգամ ասում եմ, իշխող ուժը ամսի 21-ից 24-ը պերմանենտ հանրահավաքների համար իրազեկումները տվել քաղաքապետարան։ Սրա նման բան, որը որ այս 12 օրը տեղի է ունեցել, նորից եմ կրկնում, Հայաստանում դեռևս տեղի չէր ունեցել։ Մի բան էլ, պարոն Ենոքյանը անընդհատ անդրադարձավ այս ընթացքում հանրայինին,
Այսօր մի քաղաքացի Facebook-ում մեզ նշելով մի հետաքրքիր փաստի վրա բերեց ուշադրությունը մեր, որը վստահ եմ դուք չեք էլ նկատել։ Ուրեմն հանրային քննարկում հաղորդուաշար կա Պետրոս Ղազարյանի գլխավորությամբ, որ անցնում է ինչ-որ կանչում են ուժերի, սովորաբար պարտադիր ընդդիմադիր ուժերից ներկայացուցիչ է լինում։ Ուրեմն այդ հաղորդման ընթացքում կա հանդիսատես։ Հանդիսատեսը բացառապես ծափահարում է իշխանության ներկայացուցիչների կողմից արված արձանագրումների։ Ախր նման բան գոնե դա կարելի էր, չէ՞, անել այնպես, որ մարդկանց մոտ հարցեր չառաջանային։ Այսինքն Պետրոս Ղազարյանը հրավիրում է բացառապես Նիկոլ Փաշինյանի հաստիկային աշխատողներին, որոնք Նիկոլ Փաշինյանի թիմի ներկայացուցիչների կողմից ասված յուրաքանչյուր արձանագրման ծափահարում են, իսկ ընդդիմության ասած որևէ բանը չէ։ Այսինքն հանրայինով ստեղծվում է հանրային կարծիքի փորձ է արվում ձևավորել հանրային կարծիք, որ հանրությունը տվյալ պահին նստած այդտեղ այդ հանդիսատեսը բացառապես իշխանությանն է ծափահարում։ Այսինքն բոլոր հնարավոր ձևերով արվել է այս 12 օրվա ընթացքում ամեն ինչ, որպեսզի ողջ պետական ենթակառուցվածքները, ողջ պետական լծակները օգտագործվեն Նիկոլ Փաշինյանի օգտին։ Եվ այսքանից հետո կտեսնենք, թե ինչպիսի ընտրություններում ինչպիսի արդյունքներ են ունենալու։ Դուք կպատկերացնեք, թե ինչ անհույս վիճակում է եղել այս մարդը, որ նման քայլերի է գնացել։ Ես վերջում ուզում եմ այս ողջ արձանագրումներից հետո դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Վաղը ընտրության գնալը բոլորիդ պարտքն է, մյուս օրը ընտրության գնալը բոլորիդ պարտքն է լինելու։ Ամսի 20-ին ձեզանից յուրաքանչյուրից է կախված լինելու, մենք շարունակելու ենք ապրել այսպիսի Հայաստանում, թե ոչ։ Ձեր ձայնը որոշիչ է, եթե անգամ որոշել եք ընտրել իշխող կուսակցությանը, չգիտեմ ում ուզում եք ընտրեք, ես այս պահին իմ կարգավիճակից ելնելով իրավունք չունեմ դրա մասին խոսելու ուստեղության, բայց ընտրություններին մասնակցելը բոլորիս պարտքն է։ Մենք պետք է ստեղծենք ընտրություններով ցույց տանք, որ Հայաստանում անգամ մեր փողերով մեր դեմ աշխատանքը որևէ ձևով արդյունավետություն չի կարող ունենալ։ Մենք պետք է բոլորով փաստենք, որ այն ինչ այս 12 օրվա ընթացքում տեղի է ունեցել, այդ ողջ այդ վարչական ռեսուրսի բիրտ օգտագործումը, որ մենք մերժում ենք։ Մենք չենք ուզում ունենալ այսպիսի ոստիկանություն։ Մենք չենք ուզում ունենալ այսպիսի ազգային անվտանգության ծառայություն, որի դիպուկահարի հաշվարկն ուղեկցում է ինչ-որ մեկին, որը վախենում է իր կյանքի համար։ Մենք չենք ուզում ունենալ այնպիսի հոգեբուժանի տնօրեններ, որոնք որ անում են իրենց պացիենտներից բռնած բերում են, բերման են ենթարկում որևէ մեկի հանրահավաքի։ Կապ չունի ինտիմությունը թե իշխանություն։ Ուստի սիրելի քաղաքացիներ, կատարեք ձեր ընտրական պարտքը, կատարեք ձեր քաղաքացու պարտքը, գնացեք ընտրության, անպայման գնացեք ընտրության, անկախ նրանից ում եք ընտրում։ Շնորհակալություն ուշադրության համար, ես ավարտեցի։